Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերի լուրերի թողարկումն է շարունակում։ Պետք է ապացուցենք, որ ժողովրդավարական վերափոխումը Հայաստանում անշրջելի է։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից հայտարարել է Հայաստանի վարչապետը, նաև հույս այտնել, որ միջազգային հանրությունը կսատարի, ինչպես Փաշինյանն է ձևակերպել, Հայաստանի նորաբողբոց ժողովրդավարությանը մարտահրավերներին դիմակայելու համար։ Մոտ կես ժամանոց ելույթում Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Ղարաբաղյան հիմնահարցին, արտաքին ու ներքին քաղաքական խնդիրներին, չի շրջանցել նախկին իշխանություններին, հայտարարելով, թե նախկին կոռումպացված համակարգը դիմադրում Our democratic transformation and zero tolerance policy against corruption are not without resistance from former corrupted elites. Ժողովրդավարական բարեփոխումների նկատմամբ երկրի ներսում կա որոշակի դիմադրություն նախկին կոռումպացված վերնախավի կողմից, որը փորձում է խոչընդոտել նոր կառավարության որդեգրած կոռուպցիայի դեմ զրո հանդուրժողականության քաղաքականությունը։ Նրանք փորձում են խուսափել արդարադատությունից, օգտագործելով իրենց ֆինանսական ռեսուրսները և մարտահրավեր նետելով մեր ժողովրդավարական նվաճումներին և ժողովրդավարական եղանակով ընտրված Հայաստանի կառավարությանը, որը չի իրականացրել գույքի և սեփականության վերաբաշխում։ Մեր զանգվածային լրացության միջոցները լիովին զերծ են կառավարության վերահսկողությունից կամ միջամտությունից։ Այնուամենայնիվ նրանցից ոմանք ենթարկվում են նախկին կառավարության նույն հին շրջանակներին։ Կեղծ լուրեր հորինելով և հասարակության մեջ անվստահություն սերմանելով Թավշյա հեղափոխության ծագման և նպատակների վերաբերյալ։ Չնայած այս մարտահրավերներին, զանգվածային լրատվության միջոցների ազատությունը խթանելու և պաշտպանելու մեր վճռականությունն անխախտ է։ Ladies and gentlemen, the peaceful settlement of the Nagorno-Karabakh conflict is of crucial importance for the stability and security of our region. Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումն առանցքային նշանակություն ունի մեր տարածաշրջանի կայունության և անվտանգության համար։ Իմ պաշտոնավարման առաջին իսկ օրվանից ես քայլեր եմ ձեռնարկել հենց այս համատեքստում։ Այս նպատակով ես հանդես եկա հայտարարությամբ, որում ասվում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ժողովուրդների համար։ Հատկանշական է, որ ես առաջին հայ ղեկավարն եմ, ով նման դիրքորոշում հայտնեց հակամարտության կարգավորման վերաբերյալ։ Ինձ խստորեն քննադատեցին իմ երկրում լուծման այսպիսի բանաձևի համար, որը հավասարության նշան է դնում հակամարտության երեք կողմերի միջև։ Այդուամենայնիվ ես հավատում եմ, որ դա հակամարտության խաղաղ լուծման բանալին է, քանի որ այն ենթադրում է փոխզիջման, փոխադարձ հարգանքի և հավասարակշռության հնարավորություն։ Եվ այս բանաձևը ներկայացրեցի ոչ միայն հանրությանը, այլև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո անցկացվող բանակցությունների շրջանակում։ Առաջ ընթանալու համար ես ակնկալում էի նման հայտարարություն նաև Ադրբեջանի։ Այնուամենայնիվ Ադրբեջանի բարձրագույն իշխանությունները մնացին իրենց դիրքորոշմանը, ձգտելով Ղարաբաղյան հիմնախնդրի այնպիսի լուծման, որն ընդունելի կլինի միայն Ադրբեջանի ժողովրդի համար։ Ինչ է դա նշանակում իրականում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի իշխանությունները մտադրություն չունեն լուծել այս հակամարտությունը։ Փոխարենը նրանք ցանկանում են հաղթել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Նրանք չեն ցանկանում գնալ որևէ փոխզիջման։ Նրանց նպատակը վրեժխնդրությունն է 1990-ականներին և 2016 թվականին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ ագրեսիայի անհաջող փորձի համար։ Այդ իսկ պատճառով նրանք բորբոքում են հակահայկական տրամադրություններ իրենց ժողովրդի մեջ։ Այդ պատճառով նրանք հսկայական ռեսուրսներ են ծախսում սպառազինության վրա։ Այդ իսկ պատճառով հայատյացությունն արդեն դարձել է Ադրբեջանի պաշտոնական քաղաքականությունը։ Փաստորեն մեր հակառակորդները ցանկանում են հետ բերել Լեռնային Ղարաբաղի խորհրդային ժամանակների կարգավիճակը, բայց դա ապարդյուն ջանք է, քանի որ խորհրդային շրջանում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովուրդը հրճակել է իր անկախությունը և ինքնորոշում իրականացրել այնպես, ինչպես դա արեց Ադրբեջանը, դուրս գալով խորհրդային միության կազմից։ Ադրբեջանի այս դիրքորոշումը հավասարազոր է խորհրդային միության վերականգնման գաղափարին։ Ադրբեջանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ներկայացնում է որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային վեճ։ Մենք բնավ համաձայն չենք հակամարտության այդպիսի մեկնաբանության հետ։ Դա վեճ չէ Հայաստանի և Ադրբեջանի միջև, այս վեճը տարածքային պահանջների մասին չէ, խոսքը մարդկանց մասին է, տղամարդկանց կանանց
և իրենց հայրենիքում ապրելու նրանց իրավունքի մասին, այնպես ինչպես ապրել են իրենց նախնիները դարերի ընթացքում։ Ցավոք, Ադրբեջանի իշխանությունները չեն ցանկանում խոսել այդ մարդկանց հետ և բանակցել նրանց հետ, քանի որ նրանք ցանկանում են ունենալ տարածքներ, բայց ոչ ժողովուրդ, ավելի ճիշտ տարածքներ առանց ժողովրդի։ The Azerbaijani authorities want to bring back the Soviet time status of Nagorno-Karabakh. Խորհրդակցություններ եղել են, բայց մարտի 1-ի բացահայտման հարցով ոստիկանությունում իր ղեկավարությամբ 2008-ին անցկացված հավաքները այսպես է բացատրել ոստիկանության նախկին պետ Ալիք Սարգսյանը, որը չի ընդունում առաջադրված պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, պաշտոնական կեղծիք կատարելու և հանցագործությունը պարտակելու մեղադրանքներից ոչ մեկը։ Հատուկ քնչական ծառայությունը պնդում է Ալիք Սարգսյանի և մարտի 1-ի գործժամանակին քննած մարմնի միջոցով պարտակվել է առանձնապես ծանր հանցագործությունը, կեղծվել են ապացույցներ և փաստաթղթեր։ Այդ քայլին դրդել են նախագահ Ռոբերտ Քոչյանի նախկին օգնական Գևորգ Մհերյանն ու Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության նախկին լիազոր ներկայացուցիչ Գևորգ Կոստանյանը։ Մհերյանը 2009-ին սպանվել է, Կոստանյանի կարգավիճակը այս պահին հատուկ քնչական ծառայությունը չի հստակեցնում։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանն ազատության է զրույցում չհերքեց, որ 2008-ի մարտյան իրադարձություններից հետո, երբ նշանակվել է Հայաստանի ոստիկանապետ, խորհրդակցություններ են անցկացրել ոստիկանությունում, ընդ որում ոչ մեկ անգամ։ Մեղադրանքում խոսք կա բարձրաստիճան ոստիկանների խորհրդակցության մասին, որտեղ ցուցումներ են տրվել մարտյան իրադարձությունների ժամանակ տեղի ունեցածը պարտակելու և թաքցնելու վերաբերյալ, և որ այդ ամենի նպատակն է եղել թաքցնել նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ սահմանադրական կարգի տապալման գործիքներն ու միջոցները և հանցագործության հետքերը։ Դրանք են 2008 թվականի մարտի 1-ին և 2-ին Երևանում ծավալվող իրադարձությունների ժամանակ ոստիկանության իրականացրած անօրինական գործողությունները և Հայաստանի զինված ուժերի հակասահմանադրական օգտագործումը։ Խորհրդակցություններ ոչ թե եղել է, ամեն օր է եղել։ Դուք մոռանում եք, որ մարտի 1-ի բացահայտման ուղղությամբ նույնպես խորհրդակցություններ են եղել։ Այդ փաստագրող խմբին, ազգային ժողովի, հանձնաժողովին, եվրոպական կառույցներին ամեն օր մարտի 1-ի վերաբերյալ հաղորդագրություններ, տեղեկանքներ, բազմաթիվ փաստաթղթեր են տրամադրվել։ Սրանք բոլորը ծնվել են խորհրդակցությունների արդյունքում, փաստերի արդյունքում։ Ոչ կարող է խորհրդակցություն եղած չլինի։ Անհետը փոստակցությունը, խորհրդակցությունը։ Նախկին ոստիկանապետին 3 մեղադրանք առաջադրվեց միանգամից 3 հոդվածներով՝ պաշտոնական լիազորությունները չարաշահելու, պաշտոնական կեղծիք կատարելու և հանցագործությունը պարտակելու համար։ Սարգսյանը շտապեց հայտարարել, մեղադրանքը չի ընդունում, անգամ որպես ԶՎԿ հարցաքննության չի գնացել։ Նախկին ոստիկանապետի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Գործը քնող հատուկ քնչական ծառայությունը հայտարարում է, որ Ալիք Սարգսյանն ու նրա ենթակաները բարձրաստիճան ոստիկաններ պարտակել են առանձնապես ծանր հանցագործությունը։ Իմ կողմից կոնկրետ որևիցե տեղ կեղծ տեղեկանք չի կազմել, որևիցե կեղծ հաղորդագրություն չի ուղարկել, ոչ ես գործը կոչկող չեմ, այս մարդիկ չեն ուզում հասկանան, որ ժողովրդական խոսքը չորը չի կպտում մարդը, մոռացեք այ մարդես բանը, հեսա կտեսնեք էլի արդյունքները, մի քիչ էլ համբերեք։ Եվ փաստորեն ձեզ չեն կանչել բովանդակ։ Չէ, ինձ չեն կանչել, չէ, ես միանգամից մեղադրանք են առաջադրել, և այլ, ոչ նորմալ, ես արդեն իմունիտետ ունեմ, դրան էլ եմ սովորել, ոչ։ 3 մարտի 1-ի գործը քննող հատուկ քնչական ծառայությունը իր ծավալուն հաղորդագրությունում նորանուն ներհնչեցրեց։ Մասնավորապես, ըստ մեղադրանքի 2008-ի մայիսի 29-ին ոստիկանության պետ նշանակված Ալիք Սարգսյանը կատարել է 2008-ի հուլիսի 2-ից հետո նախագահի օգնական Գևորգ Կոստանյանը և մինչև հուլիսի 2-ը նախագահի օգնական Գևորգ Մհերյանի հանձնարարությունը թաքցրել է զինված ուժերի ծառայողների կողմից Հրազենի ապօրինի գործադրման իրական հանգամանքները և մարդու իրավունքների Եվրոպական դատարանում ու միջազգային այլ կառույցներում տեղի ունեցածը ներկայացրել են որպես իրավաչափ գործողություններ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, ոստիկանությունում անցկացված խորհրդակցությանը ներկա էին Հայաստանի ոստիկանության բոլոր ծառայությունների պետերը, ովքեր առնչություն են ունեցել մարտի 1-ին և 2-ին Երևանում իրականացված արտաքին ծառայությանը։ Խորհրդակցության ընթացքում Գևորգ Կոստանյանն ու Գևորգ Մհերյանը մասնակիցներին են ներկայացրել աշխատանքային պլան, պարզաբանման ենթակա հարցեր վերնագրմամբ 25 կետից բաղկացած հարցաշար, որում տեղ գտած հարցերը վերաբերել են մարտի 1-ին և 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձություններին, ոստիկանության ծառայությունների կողմից իրականացրած գործողություններին։ Գևորգ Կոստանյանն ու Գևորգ Մհերյանը խորհրդակցության մասնակիցներին ներկայացնելով այդ հարցաշարը պահանջել են հետին ամսաթվերով կազմել և պաշտոնական շրջանառության մեջ դնել մարտի 1-ին և 2-ին ոստիկանության
պաշտպանության կողմից կատարված գործողությունների իրավաչափությունը հիմնավորող փաստաթղթեր։ Բացի այս դրվագից, ըստ ՀԿՑ-ի, Գևոր Կոստանյանը և Գևորգ Մհերյանը մարտի 1-ին և 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զինված ուժերի ապօրինի մասնակցության պարտակումը կազմակերպելու համար ոստիկանության զորքերի շտաբի պետ Գեղան Պետրոսյանին հանձնարարություն են տվել զինված ուժերի ներգրավվածությունը հերքելու, զրուցել ենթակաների հետ, հրահանգավորելով նրանց ապագայում քրեական գործով տալ այնպիսի ցուցմունքներ, որոնցով հնարավոր լինի հերքել զինված ուժերի ներգրավվածությունը հիշյալ դեպքերին։ Գեղան Պետրոսյանը մարտի 1-ի գործով արդեն մեղադրյալ է, մեղադրվում է զոհերից Զաքար Հովանեսյանի սպանության մեջ, մեղադրանքը չի ընդունում։ Բացի այդ, Գեղան Պետրոսյանը հրահանգ է ստացել համագործակցել մարտի 1-ի գործը քննող քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանի հետ և դեպքի վայրից հայտնաբերված տարբեր տեսակի հրազեններից կրակված իրեղենապացույց հանդիսացող շուրջ 1000 պարկուչները փոխարինել ոստիկանության զորքերի սպառազինության մեջ մտնող նույն տրամաչափի այլ հրազեններից կրակված պարկուչներով։ Ալեքս Սարգսյանը միջդեռ պնդում է, պարկուչների փոփոխությունից տեղյակ չէ։ Տեղյակ չեմ, ինչի մասին է խոսքը։ Չեմ էլ ուզում այդ մասին խոսեմ։ Տհաճ թեմա է իմ համար։ Քնչական կոմիտեն պնդում է բավարար ապացույցներ ունեն պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանին պաշտոնեական լիազորություններն անցնելու դեպքով որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Տարիներով բնակարանների սպասող զինվորականները զրկվել են հասանելի կանշարժկույքից, ստացել են մարդիկ, ովքեր դրա կարիքը չեն ունեցել։ Պնդել է 8 ուժողների ներկայացուցիչ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Վիգեն Սարգսյանը այս պահին չունի մեղադրյալի կարգավիճակ, նա Հայաստանում էլ չէ։ Մի քանի ամիս առաջ Միացյալ Նահանգներ մեկնեց կրթություն ստանալու, բայց Facebook-յան գրառմամբ տեղի ունեցողը որակել է ակնհայտորեն քաղաքական նպատակներ հետապնդող քայլ։ Քնչական մարմիններն առանց վկայի կարգավիճակով դիրքորոշումս հայտնելու հնարավորություն տալու ձեռնարկում են ակնհայտորեն քաղաքական նպատակներ հետապնդող քայլեր։ Դա չափից ավելի կանխատեսելի էր և ակնկալելի։ Ակնհայտ է, որ այս գործընթացի հիմնական նպատակն է հերթական հարվածը հասցնել Հայաստանի զինված ուժերի ու բանակի ղեկավարության վարկանիշին։ Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանը Facebook-յան գրառմամբ այսպես է արձագանքել քնչական կոմիտեի տարածած հաղորդագրությանը, որով բավարար ապացույցներ են ձեռք բերվել Վիգեն Սարգսյանին պաշտոնյական լիազորություններն անցնելու դեպքով որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Խոսքը զինծառայողներին բնակարանների տրամադրման գործընթացի մասին է։ Նախկին նախարարը գրել է, բնակարանների բաշխման գործընթացն իրականացվել է օրենքի պահանջներին համապատասխան հստակ սկզբունքներով և չափանիշներով մեջբերում։ Ես վրդոված եմ, բայց նաև հանգիստ, քանի որ բնակարանների բաշխման պատմությունը ու այս առանձին գործով քնվող գործընթացին առնչություն ունեցող անձինք, այդ թվում բնակարան ստացածները ու չստացածները քաջատեյակ են, որ գործընթացը իրականացվել է օրենքի պահանջներին համապատասխան, հստակ սկզբունքներով և չափանիշներով։ Ամբողջ ընթացքը և վերահսկողությունը իրականացրել է համապատասխան հանձնաժողովը, իր որոշումների առանցքում ունենալով մարտական ուղի անցած զին ծառայողների առաջնահերթության սկզբունքը։ Խնդրահարույց շենքն աջապնյակում է Հասրաթյան 25-6 հասցեում։ Նախորդ տարվա հունվարին այստեղ բնակարանամուտ են տոնել 71 ընտանիքներ։ Ըստ քնչական կոմիտեի 29 բնակարանների դեպքում որոշում է կայացրել պաշտպանության նախկին նախարարը, այնինչ զինծառայողների բնակարանային բարելավման հարցը պետք է քննարկեր պաշտպանական գերատեսչության կենտրոնական բնակարանային հանձնաժողովը ըստ կառավարության կարգի։ Ըստ կոմիտեի մի շարք բնակարաններ նախարարի հանձնարարությամբ հանձնաժողովի կողմից հատկացվել են կարգի խախտմամբ։ Փաստաբան Նորայր Նորիկյանը քրեական այս գործում ներկայացնում է բնակարանային այդ ցուցակից դուրս մնացած 8 գործող զինվորականների շահերը։ Նա ասաց, որ 5 օր էլ Երևանում չապրած մարդիկ տուն են ստացել, իսկ հերթացուցակում առաջնային տեղեր զբաղեցնող զինվորականներ դուրս մնացել։ Պարզվել է, որ նշված անձինք օրենքով սահմանված և օրենսդրությամբ սահմանված կարգով պետք է իրենց բնակարանները ստանային անցած տարի հունվար ամսին, քանի որ հերթագրման ցուցակներում զբաղեցնում էին այնպիսի տեղեր, 3-րդ տեղ, 4-րդ տեղ, 6-րդ տեղ, 8-րդ տեղ, 17-րդ տեղ, որ ցանկացած պարագայում բնակմակերեսի բաշխման պարագայում նրանք պետք է ստանային բնակարանները և պետությունը ինդեմս պաշտպանության նախարարության պարտավոր էր ապահովել այդ անձանց բնակարաններով։ Փաստաբան Նորիկյանը կարծում է, որ այս քրեական գործի շրջանակներում կներգրավվեն նաև այլ անձինք նախկին նախարարից բացի, իսկ Վիգեն Սարգսյանն այժմ Միացյալ Նահանգներում է, ինչպես գրել է ուսումնառության նպատակով։ Նա շեշտել է, որ իր գտնվելու վայրը հայտնի է, գործում են էլեկտրոնային փոստն ու բջջային հեռախոսահամարը, որոնք կարծում է հայտնի են նաև իրավապահներին։ Սարգսյանը փաստաբանին է լիազորել կապ հաստատել քնչական մարմինների հետ, գործը փոխանցվել է հատուկ քնչական ծառայությանը։
Կառավարությունը որպես նվիրատվություն ընդունել է Մաքսային կոմիտեի նախկին ղեկավար Արմեն Ավետիսյանի ընտանիքին պատկանող Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը։ Ավելի քան 7 միլիարդ դրամանոց զույգը չեն որոշել վաճառել, թե հավատարմագրային կառավարման հանձնել։ Ցանկացողներ երկու դեպքում էլ ասում են կան։ Ազգային անվտանգության ծառայությունը դեռ 1 տարի առաջ էր հայտարարել ստուգում են Ավետիսյանի ընտանիքի կառուցած 3 Golden Palace հյուրանոցների կառուցման համար ներդրված միլիոնավոր դոլարների ծագման աղբյուրը։ Այնուհետև վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց Ավետիսյանները ցանկանում են Ծաղկաձորի հյուրանոցը հանձնել պետությանը։ Ներկայացված նախագծով առաջարկվում է որպես նվիրատվություն Հայաստանի Հանրապետության ընդունել Golden Palace հյուրանոց սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության սեփականությունը։ Հանդիսացող գույքը արժեքը 7 միլիարդ 535 միլիոն 889 հազար դրամ, գնահատված շուկային արժեքով Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքի Տանձախբյուրի փողոց 34/1 հասցեում գտնվող 19758 քառակուսի մետր մակերեսով շենք շինությունները և դրանց օգտագործման ու սպասարկման համար հատկացված 1.38 հեկտար մակերեսով հողամասը, ինչպես նաև շենք շինությունների ներսում առկա շարժական գույքը։ Նախագծով սահմանվում է նաև, որ գույքը պետք է ամրացվի պետական գույքի կառավարման կոմիտեին հետագայում այն պետության կարիքների համար շահագործելու նպատակով։ Եթե ոստիկանությունը պետք է այդ գործառույթն իրականացնի, ենթադրվում է, որ լրացուցիչ ֆինանսական միջոցների հատկացման անհրաժեշտություն կառաջանա։ Չեմ կարծում, որ պետությունը պետք է հյուրանոցային բիզնեսով զբաղվի, այն և հետագա ճակատագիրը արդեն իհարկե հետագայում քննարկվելիք հարց է, բայց արդեն որոշակի առաջարկություններ կարծում եմ ձևավորված կան։ Նախ ասեմ, որ ոստիկանությունը իհարկե հաշվարկել և ներկայացրել է պահառության համար որքան գումար է անհրաժեշտ, և դա կազմում է ամսական շուրջ 6.5 միլիոն դրամ։ Նաև ներկայացնեմ, որ պետական գույքի կառավարման կոմիտե են ստացվել արդեն մի քանի դիմումներ և կան հետաքրքրվողներ, և ձեր հանձնարարականի դեպքում մենք հնարավորինս արագացված կերպով կարող ենք ներկայացնել նաև հրապարակային սակարկությունների միջոցով նշված գույքը օտարելու նախագիծը, այնպես որ կարծում եմ, որ այդ ծախսերը շատ մեծ չեն լինի, մինչև 2 ամսվա կտրվածքով կարող է այս գործարքը տեղի ունենալ։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Պարոն Սարգսյան, տանկերով ենք էս գույքը պահելու, թե իրապես այդքան գումար անհրաժեշտ է ամսական։ Խնդրեմ։ Մնա ընդհանուր առմամբ տարեկան կպահանջվի շուրջ 77.752.000 դրամ, և սրա բացակայության պարագայում մենք չենք կարող տարածքային մարմինների ուժերը, որոնք այլ գործառույթ են իրականացնում, օգտագործել գույքի պահպանություն իրականացնելու համար։ Ուղղակի այս առումով կխնդրեմ։ Շատ լավ, պարոն Սարգսյան, ես կարծում եմ սա այլ քննարկման հարց է, և ամենաարդյունավետ ձևը մենք կգտնենք այս գույքը ինչպես պահպանենք, մինչև իր օտարումը կամ այլ ձևով շահագործման հանձնել։ Առայժմ տնօրինում է սեփականատերը, և այս որոշմամբ սահմանվում է, որ պետք է հանձնվի պետգույքի կոմիտեին, և այդ հանձնման ընդունման աշխատանքները դեռևս չեն իրականացվել, չի գործում ապրիլի կեսերից, և իրականացվում է միայն պահառություն սեփականատիրոջ կողմից։ Եղել են վարձակալության առաջարկներ, և եղել են գնելու առաջարկներ, թերևս այսքան է։ Տեսեք, ուրեմն գույքը գնահատված է, թե շարժական ներսում գտնվողը միասին, անշարժ գույքի հետ միասին գնահատված է շուրջ 16.5 միլիոն դոլարի կարգի, և բնականաբար, եթե օրինակի համար սակարկությունների միջոցով իրականացվի, սկզբնական փուլում իհարկե նվազման հնարավորություն չի տրվելու, այսինքն միայն աջողական, և եղել են առաջարկներ դրանից ավելի բարձր գնով գնելու, բայց կարծում եմ, որ վաճարքի դեպքում իհարկե ճիշտը աջուրդով տարբերակն է սակարկություններով։ Այժմ էլ միջազգային նորություններին ծանոթացնենք տեսաշարով։
ԱՄՆ-ազգային հետախուզական ծառայության տնօրենի պաշտոնակատար Ջոզեֆ Մագուայր այսօր օրենսդիրներին պետք է հաշվետվություն ներկայացնի, առայն թե ինչպես են պատկան կառույցները արձագանքել ԱՄՆ և Ուկրաինայի նախագահներ Դոնալդ Թրամփի և Վլադիմիր Զելենսկու հեռախոսազրույցի բովանդակության կապակցությամբ մտահոգություն հայտնած հատուկ ծառայության գործակալի գրավոր դիմումին։ Նա մտահոգություն է հայտնել Թրամփի և Զելենսկու հուլիսի 25-ի հեռախոսազրույցի առիթով, երկու ղեկավարների զրույցի ընթացքում Թրամփը Զելենսկուն հորդորել է ԱՄՆ արդարադատության նախարար Ուիլյամ Բարրի և իր անձնական փաստաբան Ռուդոլֆ Ջուլիանի աջակցությամբ հետաքննել նախկին փոխնախագահ 2020 թվականի նախագահական ընտրություններում դեմոկրատական հավանական թեկնածու Ջո Բայդենի և նրա որդու Հանթերի ակտիվությունը Ուկրաինայում։ Այդ սկանդալի կապակցությամբ կոնգրեսի ներկայացուցիչների տան դեմոկրատները Թրամփի նկատմամբ իմպիչմենտի գործընթաց են նախաձեռնել։ Թրամփը հերքում է Զելենսկու վրա ճնշում բանեցնելու մեղադրանքը։ Ոչ մի ճնշում, ոչինչ չի եղել, դա կեղծիք է, ասել է նախագահը և պնդել, որ իմպիչմենտի նախաձեռնությունը վհուկավորս է։ Բրեքզիթի հարցերով Եվրամիության բանագնաց Մայքլ Բարնիերն ասել է, որ Բրյուսելը Բրիտանիայից սպասում է առաջարկներ, որոնք թույլ կտան գործընթացը հանել փակուղուց։ Մենք պատրաստ ենք աշխատել, մեզ անհրաժեշտ են օրինական և իրագործելի առաջարկներ Միացյալ Թագավորության կողմից, ասել է բանագնացը։ Նա հրաժարվել է մեկնաբանել Մեծ Բրիտանիայում խորացող քաղաքական ճգնաժամը։ Բրիտանիայի խորհրդարանը Երևանից վերսկսել է աշխատանք այն բանից հետո, երբ Գերագույն դատարանը վճռել է, որ խորհրդարանի աշխատանքի սառեցումը հակասում է օրենքին։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը պնդում է, որ Բրիտանիան պայմանագրով կամ առանց պայմանագրի միևնույն է հոկտեմբերի 31-ին դուրս է գալու Եվրամիության կազմից։ Քենիայի մայրաքաղաք Նայրոբիում դպրոցի շենքի փլուզման հետևանքով 7 երեխա է զոհվել, ծնողները սկսում են երեխաների մահը։ Ժակլինն ուզում էր ուսուցչուհի դառնալ։ Ես կարծում էի, որ նա կարողանա իրականացնել իր այդ երազանքը, ասել է Ժակլին Գեզարի հայրը, Էվանս Ակունգան։ Ժակլինը և ևս 6 աշակերտներ զոհվել են իրենց դասասենյակում։ Ըստ Քենիայի իշխանությունների, շենքը պիտանի չէր դպրոցի համար։ Աշակերտները և ծնողները բազմիցս բողոքել են, ասելով, որ շենքը ամուր չէ, բայց նրանց բողոքները անտեսվել են։ Միջազգային տիեզերակայանի անձնակազմը ողջունել է նոր անդամներին, որոնց թվում առաջին արաբ տիեզերագնաց Հազա Ալ-Մանսուրին է Միացյալ Արաբական Էմիրություններից։ Ալ-Մանսուրին տիեզերակայան է հասել ռուսաստանցի Օլեգ Սկրիպոչկայի և ամերիկուհի Ջեսիկա Մեյերի հետ։ Այնպես էինք զգում, կարծես ուսումնական տրենաժորում ենք, բայց հետո ամեն ինչ սկսեց տեղաշարժվել, հետո պատուհանից դուրս նայեցինք, շատ անսովոր և հրաշալի տեսարան է, ասել է ամերիկուհի մերը։ Տուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 6-ին է, կհանդիպենք։